Պարոն Աբրամյան, մի դիտարկում, եթե թույլ տաք, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը, եթե չեմ սխալվում, զբաղված էր Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմամբ, այնպես որ Լեռնային Ղարաբաղ տերմինը կարծեք թե միջազգային հանրության կողմից ընդունելի, ընդունված ձևակերպում է։ Ուրիշ բան, որ այո, Լեռնային Ղարաբաղի սահմանադրության մեջ, կարծեմ 17 թվականին ընդունված, զուգաձև երկրորդ ձևը կիրառվեց Արցախի Հանրապետությունը։ Այո, ճիշտ եք, նույնական են Լեռնային Ղարաբաղ եւ Արցախի Հանրապետություն ձևակերպումները։ Հիմա հարցերս, քանի որ բարձրացրեցի այս թեման, թույլ տվեք հարցնել, պարոն Աբրահամյան, դուք եւս համարում եք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի Լեռնային Ղարաբաղ վերադարձի իրավունքը իրատեսական է իրացնել առաջիկա տասնամյակի ընթացքում, եթե այո, խնդրում եմ ասեք, ինչ մեխանիզմով, ինչ ռեժիմով Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները ինչ կարգավիճակով պետք է վերադառնան, չճանաչված պետության քաղաքացիներ որպես, թե ռեինտեգրացիայի պլանի տրամաբանության շրջանակներում, որը, եթե չեմ սխալվում, 23 թվականի օգոստոսին հրապարակվել էր պարոն Լավրովի կողմից, դա իհարկե հասարակական կազմակերպություններից մեկի ներկայացուցիչը հանրայնացրեց։ Եւ երրորդ հարցը քաղաքական արդեն իսկ ձևավորված բևեռներին է վերաբերում, ընդդիմադիր բևեռների մասին է խոսքը։ Ձեր դիտարկմամբ, պարոն Աբրահամյան, որ ընդդիմադիր բևեռներն են պառակտում ընդդիմադիր դաշտը եւ փոշիացնում ընդդիմության ձայները։ Շնորհակալություն։ Տեսեք, եթե որևէ բան մոռանամ, խնդրում եմ ինձ հիշեցնել, որովհետև հարցերը շատ են եղել։ Երբ որ մենք խոսում ենք արցախցիների իրավունքների բարձրաձայնման կամ դրա իրացման մասին, պետք է մի բան շատ հստակ հասկանանք։ Ղարաբաղյան շարժումը, որը մեկնարկել է, դա առաջին հերթին ուղղված էր մարդկանց իրավունքների, հավաքական իրավունքների իրացմանը։ Դրա հիմքում դրված էր ինքնորոշման իրավունքը, որը արտահայտվում էր մի կողմից քաղաքական գործընթացներով, մյուս կողմից արդեն 89-ից սկսած ռազմական գործողությունները, որի ակտիվ ֆազան 91-94 թվականներն էր։ Հիմա արցախցիները ունեին հստակ ձևակերպված պահանջ, դա իրենց բնօրրանում, պատմական բնօրրանում ազատ, անկախ ապրելու իրենց մոտեցումներ։ Հայաստանի տարբեր իշխանությունները, նախորդ իշխանությունները, գործողը եւ հաջորդ եկող բոլոր իշխանությունները ունեն երկու ճանապարհ՝ աջակցելու այդ իրավունքի իրացմանը կամ խոչընդոտելու, բայց ինչքան էլ որ բարդացնես արցախցիների պայքարը, իրենց բնակավայրեր վերադառնալու առումով, իրենց կյանքը անվտանգ կազմակերպելու տեսանկյունից, միջազգային իրավունքը այդ տեսանկյունից ոչ չեզոքացվելու է, ոչ էլ վերացվելու է։ Հիմա Հայաստանի նախորդ կառավարությունները աջակցել են արցախցիների ոչ միայն ինքնորոշման իրավունքի իրացման պրոցեսին, այլ նաև անվտանգության երաշխավոր են եղել այս մասով։ Հիմա Հայաստանի այս կառավարությունն ասում է, որ մենք այստեղ անելիք չունենք եւ Արցախը համարում է ադրբեջանական։ Եվ կրկնում եմ, որքան էլ նա դրանով բարդացնում է արցախցիների պահանջները իրավունքի իրացման տեսանկյունից, այդ գործընթաց ինքը իրենով չի կարող չեզոքանալ։ Այսինքն Հայաստանում ապրող մարդիկ չեն, որ պետք է ինչ-որ մեկի բերանը փակեն կամ առավել եւս միջոցներ գործադրեն, որպեսզի այդ մարդիկ իրենց պահանջները որևէ ձևով չներկայացնեն։ Ի դեպ, երբ որ նախորդ տարի վերջին հրապարակվեցին, որոշակի հատվածական էին, բայց համենայն դեպս վերջին 10 տարվա բանակցային փաստաթղթերը ըստ էության ամբողջության մեջ կային, նաև դրանում ակնհայտ երևում էր, թե պրոցեսը ինչպիսի տրանսֆորմացիաներ էր ենթարկվել, ինչպիսին էր ինքնորոշման իրավունքի դերը։ Նույնիսկ այնտեղ այդ փաստաթղթերում որոշակի մանրամասներ կար այն պետական մարմինների, որոնք պետք է գործեին, ինքնապաշտպանական ուժերից մինչև դատական, գործադիր, օրենսդիր մարմիններ եւ այլն եւ այլն։ Այսինքն կար պրոցես, կար նկարագրություն, կար բանակցային գործընթաց եւ ի դեպ նաև այդ բանակցային փաթեթներում նաև ներկայացված էր այն դիրքորոշումը, որը արտահայտված էր։ Ես չեմ կարծում, թե արցախցիները որևէ պարագայում կարող են գնալ ինտեգրվել ադրբեջանական հասարակությանը եւ ապրել այդ պայմաններով, որը Ադրբեջանն է ասում։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ մենք խոսում ենք վերադարձի մասին, շատ կարևոր է արձանագրել, որ խոսքը վերաբերում է հավաքական վերադարձին, որովհետև այդ հավաքական բառը պատահական չի օգտագործվում, որովհետև մի քանի 100 կամ մի քանի հազար մարդու ուղղակի վերադարձը այնտեղ, դա լրիվ այլ պրոցեսի է հանգեցնելու, որը կամ բերելու է նոր ցեղասպանության, կամ նվազագույնը նոր բռնագաղթի։ Բնականաբար հավաքական առումով վերադարձն է անհրաժեշտ անվտանգային մեխանիզմների առումով, որը կարող է հնարավորություն տալ այդ մարդկանց վերադառնալու իրենց կյանքի բնականոն հուն։ Եթե կա որևէ մարդ, նույնիսկ ընտրական պրոցեսների ժամանակ, որ կարող է խոստանալ կամ հայտարարել, թե ինքը գիտի դրա հեշտ ճանապարհը կամ կարճ ճանապարհը, նման բան գոյություն չունի։ Դա նշանակում է, որ կամ մարդը խաբում է, կամ այդ մարդը պարզապես պրոցեսներից որևէ բան գլուխ չի հանում։ Բայց մեկ բան պետք է անհրաժեշտ արձանագրել. արցախցիների պայքարը, որը հիմնված է միջազգային իրավունքի հիման վրա, չպետք է որևէ ձևով խոչընդոտվի։ Քաղաքական ուժերը, հաջորդ բոլոր կառավարությունները կարող են, պետք է միջազգային իրավունքի շրջանակներում աջակցել, բայց հակառակը՝ խոչընդոտելու, վնաս հասցնելու, առավել եւս թիրախավորելու կամ այդ մարդկանց ատելության օբյեկտ դարձնելու համար բնականաբար ամբողջությամբ անթույլատրելի է։ Ներքաղաքականի հետ կապված մեր հասարակությունը, կարծում եմ, ներքաղաքական այն ինչ որ արտահայտում է հանրապետականը, դրանք հրապարակային է եւ ըստ անհրաժեշտության դրանք հնչեցվում են, բայց հասարակությունը ինքը գնահատում է ներքաղաքական իրադարձությունների տրամաբանությունը եւ նաեւ ընտրական պրոցեսներում իր գնահատականը այդ ամենին հնչեցնում է։ Ես այդտեղ առավել ավելացնելու բան պարզապես չունեմ։ Շնորհակալություն, չէ, ժամանակը արդեն վերջացել է։ Համատեքստում, որ դուք այդ իրավունքի իրացումը տեսնում եք չճանաչված պետության կարգավիճակով Լեռնային Ղարաբաղի բնակչության իր բնակության նախկին վայր վերադառնալ, այսինքն վերադառնում ենք Արցախ, հետո իրացնում ենք ինքնորոշման իրավունքը։ Իմ խոսքը պետք է ընդունել այնպես, ինչպես ես հնչեցնում եմ։ Այստեղ մեկ հավելում կարող եմ միայն անել։ Պրոցեսը այն ինչ որ սկսել է 90-ականներին, որոնք դրված են եղել առաջին հրապարակված հայտարարություններում, փաստաթղթերում, բանաձևերում, եւ որոնք 3 տասնյակի ընթացքում որոշակի տրանսֆորմացիա են անցել, դրանք առաջին հերթին ինչ են ցույց տվել։ Դրանք ցույց են տվել, թե ինչպես կարելի է գործընթացը ամենաբարդ փուլից բերել եւ մոտիկացնել մեր ընդհանուր մոտեցումների եւ տրամաբանությունների շրջանակին։ Այս պրոցեսը հեշտ չի լինելու, բարդ չի լինելու, բայց խնդիրը այն է, որ ամենակարևորը, որ դա հիմնված է միջազգային իրավունքի վրա եւ մարդկանց պահանջը, ակնկալիքները եւ պայքարը ամբողջությամբ այդ տրամաբանության ներքո են։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։